հրավիրել ենք ասուլիս, Կարեն Կունգուրցևի ազատ արձակելու կապակցությամբ, ինքը մեղադրվում էր Դավիթ Հովակիմյանի սպանության փորձի մեջ, Դավիթ Հովակիմյանի կատմամբ, դատախազը պահանջել էր 5.5 տարի ազատազրկման, իսկ դատավորը Հովակիմյան Նարինեն ազատ արտակերտյան դալիկից։ Մեր հետ են այսօր Կարեն Կունգուրցևը, իրապաստաբան Հարայք Պապիկյանը և տուժողի իրավաճորդ Հակոբ Հովակիմյանը, Դավիթի հայրը, և Արմինե Պանյանը, որը ներկայացնում էր իրավաճորդի ներկայացուցիչն է դատարանում։ Ես սկսեմ դրանից, որ այդ դատի մասին գրվավ այն ժամանակ, երբ որ ինչ-որ ոմն Շամշյանը որոշեց, աշխատելով մենթերի վրա, որոշեց ինչ-որ բան գրել և գրեց, որ դատա մի օրվա մեջ ձերբակալվել է ավտարիտետ Կարեն Կունգուրցևը, ավտարիտետը այս երիտասարդն է։ Դրանից հետո իրական պատկերը ոչ-ոք չգիտի, ոնց ա եղել, ինչ ա եղել, ոնց ա այդ գործը ստիպեց իրավ պաշտպանին, այս մեր կազմակերպությունը զբաղվել այդ գործով։ Հոկտեմբերի 13-ին ես աշխատանքի վայրում եմ եղել 2013 թվականի։ Եկել են ոստիկանները աշխատանքի վայրից, հենց տարել են ոստիկանության բաժանմունք, բաժանմունքը մտեղ բաժնի պետներ ինչքամը որ հիշում եմ, Անուբա Խանբարյանը, Արամ Կարապետյանը, շատ մարդիկ են եղել, ասենք աններով տենց չեմ հիշի, բայց դեմքով լավ եմ ճանաչում, ստիպում են, որ ասենք ես փաստաթղթեր ստու ագրեմ, որ ես տեղյակ չեմ, ինչ փաստաթուղթ է եղել, ասում էին ստորագրի, լավ կեղնի, բայց ես ոչ մի փաստաթուղթ չեմ ստորագրել, պրոստը ասում էին դու ստորագրի, ես ասում էին դու գրեք ես կարդա, նոր կստորագրեմ, ասում էին չէ դու ստորագրի թղթերը, քննիշտ եմ երկու հատ հարց տա, ինչ ասիք ասես հատ ինձ հա, մնացած էդ ոչ բան էդ էլ գործ չունես։ Իսկ որ եկել են կոգորդի տեղը, ինչ են ասել քեզ, ինչ են տանում։ Չասի, մի անգամից նստած էի մար աշխատանքի վայրում, հենց մի 4-5 հատ ոստիկան հենց եկել են ձեռնաշխտաները, գցել են ձեռնուես, խփելով, բրդելով տենց նստացել են մեքենան տարել։ Քաղամասում քեզ դետել են։ Այո։ Դու հետո բողոքել ես, որ քեզ խորտանգել են։ Այո, քրեակատարողական հիմնարկից մոտ 5-600 հատ դիմումներ եմ տարբեր կազմակերպություն ուղարկել, որ նման բան ա եղել, ասենք ոչ մեկ դենց ուշադրություն չի դարձրել։ Տարբեր պետական կառույցների իրապես կայակրվում էր ազգային ժողով, նախագահին, գլխավոր դատախազություն, մի խոսքով հնարավոր բոլոր մարմիններ և բոլոր գանգատների վերաբերյալ կամ գրությունը վերահասցեագրվում էր նախաքննություն իրականացնող մարմնին, այսինքն ինքը բողոքում էր այդ մարմնի դեմ և այդ իր գանգատները վերահասցեագրում են նորից այդ մարմնի լուծման համար, կամ ուղղակի պատասխանում են ստանդարտ, որ ընդհանում է քննություն, ոչ ոք չի կարող միջամտել և վերջ։ Դատախազությունը շատ մեծ ուժ է գործադրել, որ կարանին պահին բանտում և վերջի իրանց այդ ամենաբոց արտահայտությունը, երբ որ ոմն դատախազ Դոլմազյանը պահանջեց 5.5 տարի ազատազրկման Կարենին, շարարկելով հետևյալ փաստերը, որ Կարենը ռեցիդիվ է, Կարենը ազգազով ագնում, բայց դեմ ինչի բարի կանգ դրսևրելով պահանջեց 5.5 տարի, որ կարար այդքան դեպքում ինքը իրավում պիտի պահանջեր 12 տարի մաքսիմալ սրոկը։ Այո, դա մեծ հաղթանակ էր Հայաստանի իրականությանում, բայց ես չեմ ուզում ասեմ, որ Հայաստանում
հաղթել է դեմոկրատիան։ Հայաստանում դատարաները աշխատում են ան կաշարք եւ անկախ են։ Ոչ, դա միայն մի դատավորի Հովակիմյան Նարինեի կամքի արտահայտությունն է։ Ինքը մի ամեջ ուժ գտավ հրաժարվելով դատախազության պատվերից։ Մեր հաղթանակը, այսինքն մենք ասանք, դա մեծ, դա թիմային աշխատանք է և թիմը շահեց։ Դա փաստաբան Հայկ Պապիկյանն էր, դա Հերսինկյան ասոցիացիան էր, դա լրագրողական մի խումբ, լրագրողների խումբ, որը ներկայացնում էր ցավոք մենակարամասեն Իպրեսը, իմ համար մենակ Իպրեսն էր, թող չնեղան անորից լրագրողները, բայց դա այդպես էր, համ էլ ես ձեզ ասեմ, եթե դրանք այդքան լրագրողած կլինենք, դա այն էր, բացի մյուսից ցավոք ոչինչ չի եղել։ Իսկ ամենամեծ մեր համար ուժ բանալից, ներդրեց, դա տուժողի իր ավաջորդը իր ներկայացուցիչը Հակոբ Հովակիմյանը և Արմինե Ֆանյանը։ Իրանց պահվածքը դատարանում, դատավորին ևս մի անգամ բացատրեց, որ Կարենը մեղավոր չի։ Եվ երևի Հակոբի այն խոսքը, որ ինքը ասաց դատախազին, դատախազի ճառած հետո, որ 80% ացած սուտ է, դա ուներ մեծ պլյուս մեր համար, Կարենի համար։ Եվ վերջի կետը այդ մեջ, այդ գործընթացի մեջ դրեց Արմինեն և որ կարդաց իրաճառը։ Եվ պահանջեց, որ Կարենին բացթողեն, հայտարարելով, որ Կարենը մեղավոր չի։ Մենք ունենք նախնական պայմանավորություն, մենք փորձում ենք դառնալ Հակոբի տուժողի իրավաճորդները Արմինի հետ միասին, տոյս մենք միանալու ենք այդ թիմին։ Դա առաջի դեպքն է Հայաստանում, այդ ես վստահ եմ ասում, երբ որ մարդիկ, որոնք հակառակողմերում են եղել, դատի ժամանակ հիմա միանում են։ Պետությունը սխալվել է, կարծում եմ դա բոլորիս արդեն հայտնի է, մենք էլ մեր աշխատանքով դա ցույց տվեցինք։ Դատարանը իր արդարացի որոշմամբ ևս մեկ անգամ դա ընդգծեց, պետությունը սխալվել է։ Եվ կարծում եմ, որ պետությունը իր սխալի ողջ բեռը պարտավոր է կրել։ Մասնավորապես պետությունը առավել մեծ հետևողականությամբ և առավել լուրջ ռեսուրսներ պետք է ներդնի տվյալ հանցագործության բացահայտման ուղղությամբ։ Ընդհանրապես այս դեպքի առաջին իսկ օրվանից նախաքննության մարմինը բոլոր հիմքերն ունեցել է մի քանի վարկածներով կոնկրետ աշխատելու, բայց ակնհայտ է, որ աշխատել են մեկ ուղղությամբ, մեկ վարկածի ուղղությամբ, և այն մյուս վարկածը, որը շրջանառվել է մամուլում, խոսվել է մեր կողմից, խոսվել է պաշտպանի կողմից և մանավանդ Կարեն Գումուրցևի կողմից, ամբողջովին անտեսվել է։ Այ առաջին սխալը հենց պետության սրանում է կայանում։ Որպես պաշտպան ներգրավելու հենց սկզբական շրջանից մենք հայտարարել ենք, որ գործի քննության օբյեկտիվությունը վտանգված է, դա դեռ այն ժամանակ, երբ մեզ հայտնի չէր, թե ինչ կա նախաքննության նյութերում։ Այսինքն անզեն աչքով պարզել, որ նախաքննությունը վտանգված է։ Կար միայն մեկ ուղղություն, քնչական պլանը միայն մեկ ուղղության վրա է, Կարեն Գումուրցևին ազատազրկել, վերջ։ Ենք համարում ենք, որ խնդիրը լուծեցինք անմեղ մարդուն ազատ արդարացնելու առումով, սակայն ճշմարտությունը չբացահայտեցինք։ Ոնց ասեց պարոն Զեյնալյանը, ինչ գործա փնթի սարկած, փնթի սարկած գործա անվանեց պարոն Զեյնալյանը։ Ցանկացա իմանալ, թե ով է իմ երեխու կյանքը խլողը։ Շատ աշխատելուց հետո, թե Կիրովականում, թե Երևանում արդեն ասիկ-խոսիկներ էին լսում, որ ինքը չի։ Դա ասում էին, ինչ-որ սկզբնական շրջանում ասում էին, ինչ-որ ազգային անվտանգության աշխատողի որդի է, դատախազի որդի է, պաշտոնյատար անձանց ինչ-որ մեկի որդի է, նման խոսակցություններ պտտվում։ Եվ որ դատաքննությունը տեսա, բացարձակ ես համոզվեցի, որ Գումուրցևը չի արարքը կատարողը, միանշանակ։ Ես մեր ճարի ժամանակ էլ մեր հարգելի Արմինե Ֆանյանը ազատ
ազատ արձակելու ճար կարդաց Կարեն Կոնգուրցևի նկատմամբ, միանշանակ դա արդարությունն էր, որ Կարեն Կոնգուրցևը պետք է արդարացվեր։ Իշկան լավ խոսքեր կա, ես ուղում եմ հարգելի Հովակիմյան Նարինեին, նախագահ դատավորին, որը շատ մարդկային, շատ ճիշտ որոշում կայացրեց։ Բոլորը մի հոգու անուն են տալիս, բոլորը, բոլորին էլ, ասենք բոլորին էլ, այդ լրիվ հասկանալի է, թե ու մասին է խոսքը, կագեբեշիկի տղու մասին է խոսքը, բոլորին էլ իր անունն են տալի, Կիրովական ում հետ խոսած իր անունն է տալի, գորացել են միլիցեքը ու փախել են բոլորը, համել փախել են երկու կողմի մասնակիցները, կրվի երկու կողմի մասնակիցները, չգիտես ինչու 3 րոպե հետո կրվի կողմի մի մասնակիցները նորից գնում են ընդեղ հեռախոս մանգալու, հասարակ տրամաբանություն է սա, եթե մարդ միլիցեքից փախնում է 3 րոպե հետո նորից գնա կրվի տեղը, կարա լինի նման բան, ես կարծում եմ ոչ։ Նյութը, որը հրապարակվեց մամուլում, ներկայումս հետ գրեթե բոլոր այն գործերով, որոնք որոշակի հասարակական հետաքրքրություն առաջացնում, անմիջապես հայտնվում են կադրեր, չգովազդելու համար չասեմ ու միջոցով, որ լրագրող միջոցով, ասի, և շատ հետաքրքիր է, որ հրապարակվում է այնպիսի փաստական տվյալ, որը անգամ գուցե գործը վարույթ ընդունած քննիչը դեռևս չգիտի դրա մասին, բայց ինքը արդեն տարածում է դրա մասին, և համընդհանուր տարածում է, թե անմեղության կանխավարկածի խախտում է։ Մենք փաստաբաններս համար հասկանալի է, որ հանրությունը և հասարակությունը իրավունք ունի իմանալու, բայց կա որոշակի սահման, որը դեռևս անձնական կյանքի միջամտությունը կամ նախաքննական գաղտնիք է։ Պաշտպաններիս համար մինչև նախաքննության վերջի օրը ամեն ինչ նախաքննական գաղտնիքի քողի տակ է թաքնված, բայց որոշ անձանց համար, ովքեր դատավարական կարգավիճակ չունեն, այդ ամենը հասու է։ Արայք ու Արմինեն փաստաբան են, դրանք իմ հայրենիքով։ Ես օրենքից դուրս չեմ գալիս, ես օրենքի մասին, ես օրենքի մասին շատ քիչ եմ մտածում, ես խոսում ազատությունների մասին, նախ, հետո ամենի մասին։ Ուրեմն դա անում է Շամշյանը, անում է ոստիկանության ղեկավարության կողմից թույլ տվությունից, ես վստահ եմ, որ եթե մեկ, ասենք թե իպրեսը, նույն բանը, իպրեսը հիմա արդեն տուժիկ է ընդարկվել դատական, ինչ-որ իրավական, իրավաբանական ինչ-որ հարցերով, բայց ամենավատը, որ Շամշյանից բացի, Շամշյանի ինֆորմացիան օգտագործում են բոլոր մամուլը, բոլորն են օգտագործում, որտեղ մամուլի համար այդ հատվածում Շամշյանը վերին օղակն է ճշտության, շատ լավ իմանալով, որ Շամշյանն է պատվեր կատարում, համ Շամշյանին պատվեր տվողներն են պատվեր կատարում, այստեղ է բանը, բացակայությունը մեր իրավաբանության, իրավական պետության, ընդհանրապես ամեն ինչ դեմոկրատիա կոչվածի։